Մեծարգո նիստը նախագահող, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ես ճիշտ ասած կառավարության այս ծրագրի մասով չհասցրեցի ելույթ գրանցվել եւ ուզում եմ իմ հայրենակիցներին մի բան ասել։ Սիրելի հայրենակիցներ, սա կառավարության ծրագիրն է Հայաստանի Հանրապետության գերբով եւ դրոշով։ Այս գրքի մեջ այնքան լավ բաներ կա գրած ձեր ու ձեր կյանքի բարելավման հետ կապված։ Դպրոցների շինարարություն, մանկապարտեզների շինարարություն, ճանապարհների, ջրամբարների, չգիտեմ, ջրագծերի, մի խոսքով ձեր կյանքը ավելի հեշտացնելու բավականին մեծ ծրագիր։ Նաև, որ մեզ մեղադրում են գյուղատնտեսությունը ըստ էության հետ տանելու մեջ, այստեղ գրված մի հետաքրքիր բան կա գյուղատնտեսության մասին։ Մենք գրել ենք, որ մենք ձեռք ենք բերելու շուրջ 3000 միավոր գյուղատնտեսական տեխնիկա։ Սիրելի հայրենակիցներ, շուրջ 3000 գյուղատնտեսական տեխնիկա։ Տարեկան 1500 հեկտար ինտենսիվ այգիներ։ Շուրջ 8000 հեկտար հողատարածքներում ներդրվելու է ջրախնայող համակարգեր։ Մի խոսքով, շատ, շատ, շատ հետաքրքիր լավ բաներ։ Այս ծրագրին այսօր ընդդիմությունը դեմ քվեարկեց։ Ես ինչ եմ ուզում ասել։ Տեսեք, սիրելի հայրենակիցներ, իմ ժողովուրդ, ձեր ցավը տանեմ։ Մեր ընդդիմությունն ինչքան լավ բան կա, դրան դեմ է։ Ձեր թոշակը բարձրացրել ենք, ասում ընտրակաշառք եք տվել, այսինքն ինչա դուրս գալիս, մենք սրանից հələ 5 տարի ու դրանից հետո էլի ենք ավելացնելու, էլ տես պարբերաբար ավելացնելու ենք ու դա համարվի ընտրակաշառք, դու դրան համաձայն եք, թե չէ։ Այստեղից ասում ենք դպրոց ենք սարքել, ասում է դպրոց սարքելը վատ է, ասում ենք մանկապարտեզ ենք սարքել, վատ է, ասում ենք ճանապարհներ ենք սարքել, ասում են դե ճանապարհը անորակ եք սարքել, նորից փող եք վճարել, որ նորից սարքեն։ Հարգելի ընդդիմադիր գործընկերներ, մենք ոչ մի գումար չենք վճարում ասֆալտապատումը վերականգնելու համար։ Դա նրանք 5 տարի երաշխիքի մեջ են, եւ եթե ինչ-որ խնդիր լինում է, կառուցապատողն ինքը ըստ էության բերում եւ նորից վերականգնում է։ Այստեղ խոսվեց Երևան-Սևան ավտոճանապարհի հատվածի մասին, դա ուղիղ երաշխիքի մեջ է, որը պետք է կառուցապատողը գա եւ նորից կառուցի։ Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ստեղ ասում են, չգիտեմ, մեր գործընկերներից ընդդիմության ով էր, ասում է տների վարձերը թանկ էլ է։ Հարգելի ընդդիմադիրներ, վարձով տուն տվող կամ վարձով տարածք տվողը դու եք, հո մենք չենք։ Հո ես վարձով տարածք չունեմ որ տամ։ Դուք եք վարձով տարածքներ տալու, մի թանկացրեք։ Հələ որ դու չթանկացնեք տնանք, ո՞վ է թանկացնելու, Ժորժ ջան։ Ինչի մասին է, ինչի մասին ենք մենք խոսում։ Ասում է բանը, ասում է, որ արտահանումները փակվել է ու տնտեսության վրա դա ազդելու է եւ այլն։ Հարգելի գործընկերներ, այդ արտահանման փակող երկիրը կամ երկրների ղեկավարները ձեր կամ ձեր ղեկավարների ընկերներն են։ Իմ ընկերները չեն, որ ես հեռախոս վերցեմ, զանգեմ, ասեմ բացեք։ Դու պետք է անեք, հիմա թող ժողովուրդը որոշի, մենք ենք այդ մենք ենք նենց արել, որ այդ ճանապարհները փակվի, թե դուք։ Թող մի հատ ժողովուրդը նստի, մեր նիստերը լսի, մեզ մեր ելույթները լսի ու վերլուծություն անի։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն։ Այստեղ ասում է տնտեսական ակտիվությունը կնվազի, եթե այս կամ այն երկրները միասին չպատերազմեն, բա հետո ոնց եք անելու։ Սիրելի գործընկերներ, ընկերներ, ասում ենք տնտեսական 7% աճ, ապահովում ենք։ Հիմա ասել ենք պլյուս դրան պլյուս 6% տնտեսական աճ։ Ապահովելու ենք, մենք ենք իշխանությունը, մենք ենք քաղաքական պատասխանատվությունը վերցնելու։ Դու հիմա եկել եք ասում եք, որ քեռին կին ելներ, մորքուր կլներ, հա։ Okay։ Այստեղ պարոն Վարդևանյանն ասում է, գիտեք ինչ կա, հարգե դիմումա ժողովրդին ասում է, այստեղ սահմանադրական դատարանի որոշումը խախտվում, չգիտեմ, դու պետք է ընտրեիք մեր թեկնածուին եւ այլն։ Երևի պարոն Վարդևանյան իր դատական այդ բանեն էլ ամենայն հարգանքով իր անձի նկատմամբ, երևի իր դատեն էլ ա տենց անում, որ իր պաշտպանյանների կեսը արդեն դատված են։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ես պատերազմի եռագլուխ կուսակցություն այս դրույթին ավելացնում եմ Հայաստանի դեմ մղվող տնտեսական պատերազմի եռագլուխ կուսակցություն, որտեվ հիմա ըստ էության պատերազմ են մղում Հայաստանի տնտեսության զարգացման դեմ։ Ինչ հնարավոր է անում են։ Օտարերկրյա միջամտությունից սկսած մինչև իրենց ձեռքի ունեցած գործիքակազմով։ Ասում է, այստեղից մեր դիմացությունն ասում է, ինչի համար պետք է ավելացվի կամ, չգիտեմ, ՊՊՑ աշխատակիցները ինչի համար պետք է լինեն ազգային ժողովում։ Ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում սպանվել է ազգային ժողովի նախագահը, վարչապետը եւ այլ պաշտոնյաներ, ովքեր Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի անկախության համար մեծ գործ էին արել։ Հիմա ասում է կորտեժները, անվտանգության աշխատակիցները, Ժորժ ջան, մարդ կա իրանից ոչ մի բան չի ներկայացնում, թիկնապահ, 100 հատ թիկնապահով է ֆռում։ Ասում են պետական պաշտոնյաներ պետք է մի հատ անվտանգության աշխատակից չունենան, ընդ որում առանցքային դեր ունեցող պետական պաշտոնյաների մասին է խոսքը, հո մեր մասին չէ։ Մենք առանց թիկնապահի էլ նորմալ է։ Հա, ասում է հարևան Վրաստանը եւ Հայաստանը սենց օրինակներ են բերում, ուզում եմ որպես ֆինանսավարկային եւ բյուջետային մշտական գործող հանձնաժողովի անդամ ուզում եմ ասել, սիրելի հայրենակիցներ, տեսեք հարևան Վրաստանի անշարժ գույքի գնային առաջարկը եւ տեսեք Հայաստանի Հանրապետության անշարժ գույքի գնային առաջարկը։ Այսինքն, եթե մեր տնտեսությունն ավելի վատնա, չէ մեր հարևանն է, ինչի համար է մեր անշարժ գույքը ավելի թանկ, չէ իրենց, այսինքն ինչի համար է մեր երկիրն ավելի գրավիչ կամ տրանսպորտային միջոցները տեսել եք, այն երկրում էլ, մեր երկրում էլ, եկեք դուրս գանք քաղաք, այսօր այն առաջ տաքսիներ կային Opel մակնիշի մեքենա, հիմա այդ բոլորը փոխարինվե էլեկտրական մեքենայով։ Երեկ մի քանի օր առաջ ընկեր էր եկել դրսից, ձեր սիրելի երկրից, ասում էր, այ ցավտան, մենք էլ ավտո ենք առել եկել ենք ստե, ուզում ենք զարմացնենք, ասի չէ, դրանից Երևանում տաքսի ենք քշում։ Չէ, Ռուսաստանից։ Ասում է բանա։ Սիրելի հայրենակիցներ, օրինակ, ուզում եմ այն մարդիկ, ովքեր հիփոթեկով բնակարան են ձեռք բերել Երևանում կամ հարակից մարզերում, ուզում եմ իրենց ասել, թող իրենք նստեն իրենց տուն ու մտածեն։ Մի քանի տարի առաջ, օրինակ 18 թվից առաջ, իրենք կմտածեին երբևիցե, որ երիտասարդ ընտանիք լինելով կարող են ունենալ իրենց սեփական տունը, սեփական անկյունը։ Ընդ որում եկամտը արդեն հետ վերադարձնենք իրանց։ Ես վստահ եմ, որ այդ մարդիկ չէին էլ մտածի այդ մասին։ Ասում է, բանա, դուք պառակտում եք մտցնում եկեղեցի եւ ժողովրդի մեջ։ Սիրելի գործընկերներ, Հարգելի, մի րոպե, պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, Ուժեղ Հայաստան խմբակցության, խնդրում եմ լռություն պահպանել եւ լսել գործընկերոջը։ Այդ ձեր հոգևոր, եթե դու եք տենց ասում, ձեր ընկերը, էլ ասել է ուրիշ բան չասեմ։ Իր հանձնարարականով Հայաստանի Հանրապետության հայ երեխուն Ռուսաստանի Դաշնությունում կնունք չարեց ոմն տերտեր։ Ասել է, որ գիտեք, իշկա, եթե դուք քաղաքացիական պայմանագիր կուսակցությանն եք համակրում, ես չեմ կարող կնքել երեխային։ Հաջորդ օրը մուսուլմանի կնքեց։ Ես ասում եմ փաստերով, եւ այդ փաստերն անփոփոխ են, որտեվ կա նաեւ տեսաձայնագրություն այս մասին։ Այդ այն տերտերն էր, որ ասում էր, ինձ պետք է պահեն թագավորի նման։ Դրա խելքն էլ այդքան է։ Ասում է, հա, հիմա գամ վերջնական, եվրաինտեգրում, հարգելի ժողովուրդ, ընդդիմություն ներկայիս եւ եվրաինտեգրում։ Չգիտեմ, բան չեմ ասում, ներող կլինեք, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տեսեք, տեսաք, պարոն Գրիգորյան, ընդդիմությունն էլ ձեր հետ ամբողջությամբ համաձայն էր։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։